Անցել է 2 տարի 44-օրյա պատերազմից և ցավոք դասեր չեն քաղվել ոչ այսպես կոչված քաղաքական վերնախավի կողմից, որը շահունակում է հիմարի համառության պնդել այն դրույթները, որոնք պատճառ հանդիսացան 44-օրյա պատերազմի, պատճառ հանդիսացան մեր կորուստների, այսինքն որևէ հետևություն Նիկոլ Փաշինյանը և իր իշխանությունները չեն արել նախորդ պատերազմից, ցավոք սրտի դասեր չի քաղել նաև հասարակությունը և անգամ մասնագիտական շրջանակները, ավելի շատ երբեմն հակված են լինում սպասարկել այս կամ այն քաղաքական շահը, քան ուղիղ նայել իրականության աչքերին և 44-օրյա դառը պատմությունից քաղել դասեր։ Ինչ է ստացել Նիկոլ Փաշինյանը որպես ժառանգություն ձեր սարքսանից, ինքն է անձամբ բարձրաձայնել, կարդացել 2020 թվականի հունվարին կապանում իր հերթական շոուի ժամանակ, երբ որ հեգնանքով, քամահարանքով ասում էր «Էս սա Սերժի թողած ժառանգությունը» և ընթերցեց մի տարբերակ, որը Հայաստանի ոչ միայն այսօրվա վիճակի համար, այլ երբևէ բանակցած փաթեթների մեջ լավագույններ Արցախի հարցը կարգավորելու ուղղությամբ, ինչ էլ ենթադրում, հիշեցնեմ ձեզ այդ ժառանգությունը, կրկնեմ, որ դա Նիկոլը իր շուրթերով է բարձրաձայնել, առաջին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումներ հանրաքվեի միջոցով, որը չէր ունենա որևէ սահմանափակում և կունենար պարտադիր իրավական ուժ, երկրորդը 5 շրջանների հանձնումը Ադրբեջանին, որի դիմաց պետք է Արցախը ստանար միջանկյալ կարգավիճակ, միջազգայինորեն երաշխավորված միջանկյալ կարգավիճակ, և երրորդը Քելվաջարն ու Լաչինը մնում էին հայկական, անգամ ալի էր նա այդ մասին խոսել պատերազմից հետո, որ հայերը ինձ ուզում էին ֆրցնեին և հավերժ պահեին Լաչինն ու Քելվաջարը հայկական, նրանց ճակատագիրը կախված էր լինելու հանրաքվեի Արցախի ժողովրդի վերջնական հանրաքվեի անցկացման դետալներից, իսկ Լաչինը ոչ թե միջանցք էր լինելու, այլ մոտավորապես 30 կիլոմետրանոց կծում Հայաստանին, ինչը ակնհայտ է քարտեզի վրա, որ նայեք, ոչ թե այսօրվա խղճուկ ճանապարհն է, այն էլ այլևս հանձնած հիմնական ճանապարհն է, այլ ռազմավարական ունեցող, պաշտպանական նշանակություն ունեցող տարածք է լինելու։ Սա էր Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունը Նիկոլ Փաշինյանին, որի կապակցությամբ նա ասում էր, ասեք, օքեյ է, թե չէ, ձեզ երաշխավորում եմ, ցանկացած պահին սա կարող եմ հետ բերել, ցանկացած պահին, իր կողմից այս ամբարտավան մեծամտությունը շաղախված քաղաքական արկածախնդրության հետ բերեց բոլոր ուղություններով այն իրավիճակին, որ Հայաստանը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին պատրաստ չէր պատերազմին։ Երբ որ ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր է այս պատերազմում, բնավի նկատի չունենք, որ նա հրահանգել է, որպեսզի հայկական զորքերը հարձակվեն Ադրբեջանի վրա և Հայաստանն է կամ Արցախն է այս ագրեսիայի, այս պատերազմի հրահարողը, ոչ, ակնհայտ է, որ այս պատերազմի հրահարողը եղել է իր Համալի և Էրդողանի աջակցությամբ, և Նիկոլի մեղավորությունն այստեղ նրանում է, որ Հայաստանն ու Արցախը եղել են անպատրաստ այս պատերազմին, եղել են մենակ դիվանագիտական առումով այս պատերազմից առաջ, իսկ հանրության հետ կապված խնդիրները և ռազմական խնդրումների մասին կարծում եմ իմ երկու գործընկերները ավելի մանրամաս են կներկայացնեն։ Առհասարակ ես ոչ միայն մնում եմ այն տեսակետին, որ 2018 թվականի իշխանազավթումը Արցախի մասին էր, Արցախի շուրջ էր և Արցախը կորցնելու մասին էր, որքան էլ դա պատետավորվում էր անկարճահաճոյ, դեմոկրատական, հակակոռուպցիոն լոզումներով, որքանով էլ այդ ամենը խինգուցի ծաղ էր դրսի աչքի համար, իսկ ներսում իրականում դագաղ ու ծաղկեպսակ քաղաքական հակառակորդների օջախների մոտ, 18 թվականը Հայաստանում կատարվեց, որովհետև այն դրսի ուժերը, որոնց Սերժ Սարգսյանը ակնարկեց, որ հենց իրենց է պարտվել ոչ թե Նիկոլին, շահագրգիռ էին, որպեսզի Հայաստանում տեղի ունենա այնպիսի փոփոխություն, որի ընթացքում Արցախը այլևս չի մնալու հայ ժողովրդի
համար որպես երկրորդ պետականության տարածք։ Ես կրկնում եմ այն միտքս, որ Զորաբ Մնացականյանը, նախկին ապգործնախարարը, ով համառությամբ փորձում է իր վրայից մաքրել մեղավորությունը 44-օրյա պատերազմի համար, այս պատերազմի կարևոր ոչ թվականներից, այլ հանցագործներից մեկն է։ Մարդ, ով 18 թվականի մայիսից մինչև 20 թվականի սեպտեմբեր պարտակում էր, լղոզում էր, խափում էր Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականության, մասնավորապես Արցախի շուրջ եղած զարգացումների մասին, ոչ միայն պարտակում էր, այլ նաև նպաստում էր։ Ինչու՞ն էր հիմնական պրոբլեմը։ Այս կիսագրագետ դուրսպրծուկներին թվում էր, իրենց, դուք ասում եք, միամտությամբ, թե դիտավորությամբ, որ եթե նրանք ինքնահռչակվեն որպես ժողովրդավարական ռեժիմ, որպես ժողովրդավարությունը, ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարություն ճառագող մի փարոս, ապա աշխարհը չի հանդուրժի ժողովրդավարության վրա որևէ ոտնձգություն ավտորիտար Ադրբեջանի կամ ավտորիտար Թուրքիայի կողմից։ Ու քաղաքականությունից կիլոմետրերով հեռու տհասը կարող է մտածել, համաշխարհային պատմություն չիմացող անգրագետը կարող է մտածել, որ ժողովրդավարությունը արտաքին քաղաքականության մեջ անվտանգային, անկյունակարային գործոն կարող է լինել։ Անգամ այսօրվա ռազմական կոնֆլիկտները կամ բախումները ապացուցում են աշխարհով մեկ, որ բացարձակ կապ չունի ժողովրդավար լինելու, եթե անգամ այդպիսին մենք լինենք հանգամանքը, այն փաստի հետ, որ միջազգային հանրություն կոչվածը հակված է արդյոք մեզ պաշտպանելու, թե ոչ։ Մեզ պաշտպանելու գործողությունները բացառապես աշխարհակաղակական շահի հետևանք են, և հետևանք կարող են լինել, և ոչ թե արժեհամակարգի համար մղվող, այսպես ասած, գլոբալ պայքարի։ 2018 թվականին հրճակելով ժողովրդավարությունը որպես արտաքին քաղաքականության այցեքարտ, սա ցիտում եմ պարզապես այդ հիմարագույն միտքը, որ Նիկոլ Փաշինյանը հայտնել էր 2019 թվականին դեսպանահավաքի ժամանակ, մեր դեսպանների հետ հանդիպան ժամանակ, նա հրճակեց, որ մեր արտաքին քաղաքականության այցեքարտը պետք է լինի ժողովրդավարությունը։ Սա ինքնախոստովանություն է դեբիլիզմի կամ դավաճանության մեջ, ինչպես արդեն ասացի, որովհետև այսպիսի վահան չէր կարող փրկել Հայաստանին և Արցախին արտաքին քաղաքական և ռազմական սպառնալիքներից։ Եթե քան ասում են, այս 18-ը չլիներ պատերազմ, չէր լինելու, եկեք շատ ուղիղ խոսենք այս ամենի մասին։ Այս ժողովուրդը իր բնորանում ռազմական ագրեսիաների է ենթարկվել 4,500 տարի։ Խոսել այն մասին, որ կլինի որևէ ժամանակահատված, որ Հայաստանը իր այս մնացած հողակտորով չի լինի արտաքին ուժերի թիրախում, դա նշանակում է խաբել սեփական ժողովրդին կամ չիմանալ գեոպոլիտիկա։ Այս ժողովուրդը 4,500 տարի ենթարկվել է տարաբնույթ վայրագությունների, հարձակումների, եղել է պատերազմների մեջ։ Սա մեր պատմության, մեր աշխարհագրության, մեր ճակատագրի բաղկացուցիչ մասն է։ Ինչպիսին եղավ 44-օրյա պատերազմը, այդպիսի պատերազմ ես ամբողջական պատասխանատվությամբ պնդում եմ, որ չէր լինի, եթե Նիկոլ Փաշինյանը չլիներ իշխանության։ Դիվանագիտական առումով Նիկոլ Փաշինյանի առաջին իսկ քայլերը, որ նա վարչապետ դառնալուց հետո ձեռնարկեց Արցախի ուղղությամբ, վկայում էին այն մասին, որ սեփական կետից սկսելը կամ Արցախը պետք է վերադառնա բանակային սեղանին թեզի, պոպուլիստական թեզի շրջանառումը, կամ լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովրդների համար կատարյալ հիմարությունը, միտումնավոր հղած մեսիջներին ներքին և դրսի արտաքին լսարանների համար։ Հայաստանը 18 թվականի մայիսից հետո Նիկոլ Փաշինյանի պատճառով հետս հետ է մենակ էր մնում բանակցային գործընթացում և աշխարհում։ Ինչու, որովհետև երբ որ դու 25 տարի բանակցություն ես վարում աշխարհի հզորների ձևաչափով, ինչպիսին էին Ռուսաստանը, ԱՄՆ-ն և Ֆրանսիան, որը Եվրամիությունը ներկայացնում վերջին տարիներին,
apa gal eu asel vătăsanul dar va aștepta pentru că ies câțumen jură, vor ies tăcut un angel mișnor că cam jan care vrea, vor duce la petica când zbatsa pret madrizianske zbucnori încen, vonsen, ies hotă ca să ne amarat madrizianske zbucnori în tuneli în teboj, aspisi încă havan pitu hutsun, că ne rid bari samar, Ivan Karel Karovet Tulta, cam Katarial Ambarajakan, cam Tăghet, cam Dalacan Marta. Vor vedea, ai pisi handeg mițuna, arjanațial, arjana numet, parbelea bar, dișesem, ima șapere mora numet, mischi hambia mana hagai, iar că ne rid, că ștam banc ne rid. Iar tot mi ce ta snut tabacan, mischi hambia mana hagai, ne rid, acnat cum vor haia stana destructiv corme, mășteacan, acnat ne rid, iar lena în masin, որ Ադրբեջանն է խոչում դեպում բանակցային գործընթացին, այնինչ Նիկոլի այդ հայտարարություններից հետո եղան համատեղ հաղորդումներ Մինսկի խմբի համանախագահների կողմից, որտեղ ուղիղ տեքստով գրած էր, որ կոչ են կանում կողմերին, որ զերծ մնալ ձևաչափի փոփոխությունից օրինակ. Կամ մենք հասել էինք նրան, որ 2019 թվականին ապրիլին Ռուսաստանի Դաշնությունը Մինսկի խմբի համանախագահների անունից Հայաստանին փոխանցում է բանակցային փաթեթ, մենք մի տարի դրա մասին աղաղակում ենք, մեզ ոչ ոք չէր լսում, որ Նիկոլը խափում է մեզ, որ ասում է թուղթ չկա, ինչով մի տարի հետո Լավրովը, այսպես ասած, դավադիկ եղած է ստերից, մի տարի անց հելում ասում է, որ ես ձեզ 19 թվականին թուղթ եմ տվել, պատկերացրեք, ինչ աստիճանի պետք է հասցնել Մինսկի խմբի համանախագահ երկրներին, որպեսզի իրենք այսպիսի բաց տեքստով կարողանան այլևս Հայաստանի իշխանությունների վարվող քաղաքականությունը հանրայինորեն չախել, դեռ այսպիսի բան չի եղել երբեք։ Այո, մինչև 18 թվական եղել են մարտական գործողություններ, եղել է քարոյա պատերազմ, եղել է ադրբեջանական ագրեսիա, բայց եթե հասկանանք, ինչով է տարբերվում քարոյա պատերազմը, օրինակ 44-օրյա պատերազմից, արտաքին քաղաքական իմաստով, բանակցային իմաստով, Ադրբեջանը մինչև 18 թվական, երբ որ ռազմական էսկալացիա էր հրահարում Հայաստանի կամ Արցախի սահմաններին, ինչ նպատակ էր հետապնդում, հետապնդումը շատ պարզ նպատակ, փոխել իրավիճակը ռազմադաշտում, որպեսզի բանակցություններում ստանալ առավելություն։ Այսինքն Ադրբեջանը մինչև 18 թվական ինչ ռազմական գործողություններ նախաձեռնել է, լինի 14 թվականի սրացումը, 15-ի թե 16-ի ապրիլյան պատերազմը, այդ գործողություններով նպատակ չի ունեցել լուծել Արցախի հարցը, այդ գործողությունների նպատակներն էին, այդ թվում քարոյա պատերազմի, փոխել իրավիճակը ռազմաճակատում, որպեսի բանակցություններով կարողանալ թելադրողի դիրք ստանձնել։ 44-օրյա պատերազմը իրավիճակ փոխելու մասին չէր արդեն, 44-օրյա պատերազմը Արցախի հարցը ռազմական ճանապարհով լուծելու մասին էր, եւ սա սկզբունքային տարբերություն է բոլոր այն գործողություններին ռազմական, որոնք եղել են մինչև 18 թվական եւ 44-օրյա պատերազմի միջև։ Այսինքն մի դեպքում Ադրբեջան ուզում էր փոխել իրավիճակը, որ բանակցումներով դառնալ թելադրող, իսկ 44-օրյա պատերազմում ուզում էր լուծել խնդիրը, որովհետև Հայաստանը հասել էր արդեն այն մակարդակին, բացասական իմաստով, որ Ադրբեջանը կարողանար այդպիսի խնդիր դնել և լուծել։ Երկրորդ հանգամանքը արտաքին քաղաքական դիտարկումների մեջ հետևյալն էր, թե ինչու էր այս պատերազմը։ Թուրքիան, գիտենք, մշտապես է աջակցել Ադրբեջանին, մշտապես, ռազմական, քաղաքական, քարոշչական, տեղեկատվական իմաստներով, սակայն երբեք, մինչև 44-օրյա պատերազմը, Թուրքիան չի հանդգնել այդպիսի բացահայտ կերպով, զորամիավորումներով, ռազմական տեխնիկայով, իր առաջնորդների ուղիղ մասնակցությամբ մխրճվել հարավային Կովկաս Արցախյան խնդրի հետ կապված։ Ինչու? Որովհետև 18-ից մինչև 20 թվական սիրեն ոմանք Ռուսաստանի Դաշնությանը, թե չսիրեն, ընդունեն, թե չընդունեն, այնուհանդերձ հարավային Կովկասը թուրքերի համար ցանկալի, տնչալի, բայց հեռավոր նպատակ էր, որովհետև այստեղ կար Ռուսաստանի շունչը։ 18-ից 20 թվական Նիկոլ Փաշինյանը արեց ամեն ինչ, որպեսզի հարավային Կովկասում լինի ավելի քիչ Ռուսաստան,
Եվ սա ոչ թե աշխարհակահաղական հաջողության, այլ ստապ անալիտիկայի արդյունք է։ Այսինքն, երբ որ 2.5 տարվա ընթացքում մեր տարածաշրջանում մենք ունեցանք ավելի քիչ Ռուսաստան, ակնհայտ է, որ այս վակուումը, այս ուժերի բալանսի փոփոխության մեջ պետք է լրացներ որևէ այլ ռեգիոնալ դժվարություն։ Իրան այդպիսի ավակնություններ չուներ և հնարավորություններ չուներ, ակնհայտ էր, որ այն վակուումը, որ առաջացավ տարածաշրջանում, աշխարհակահաղական վակուումը մինչև 20 թվական, լցվեց Թուրքիայով, և այո, Նիկոլ Փաշինյանն է փաստացի իր տխմար քաղաքականությամբ հրավիրել Թուրքիային Հարավային Կովկաս, հրավիրել Թուրքիային Արցախ, և սա դառը ճշմարտություն է, որ այո, Նիկոլ Փաշինյանի կողմից վարվող արտավարած արտաքին քաղաքականության կարևորագույն բաստողումներից մեկն է։ Երբեմն երբ սրանք փորձում են վատաբանել այն ժառանգությունը, որը մենք իրենց թողել ենք, Նիկոլն այդ հիմարությունը պարբերաբար կրկնում և իր տարաբնույթ սատելիտները, դե տեսեք 16 թվականի Սերժ Սարգսյանի խոստովանությամբ խնդիրը պետք է վերջնական լուծվեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով, հա։ Կարող է ոչ պրոֆեսիոնալ ականջի համար դա ինչ-որ մի բան հիմնավորել, իրականության մեջ սիրելի հայրենակիցներ, կրկնեմ, որ սա կատարյալ հիմարություն է, որովհետև Մինսկի խմբի համանախագահ որովհետև Մինսկի խմբի համանախագահության մանդատը, որ տրվել է Հունգարիայի կողմից 1994 թվականին, ունի 11-րդ կետ, որտեղ գրած է, թե այդ համանախագահները ինչ պետք է անեն, այստեղ գրած է, ինչ լիազորություններ ունեն, ինչ պարտականություն։ 11-րդ կետը, եթե չեմ սխալում, այդ մանդատի հետևյալի մասին է, որ Մինսկի խմբի համանախագահները պետք է լուծման տարբերակը առաջարկեն կամ ՀԱԿ-ին կամ ՄԱԿ-ին, այսինքն 1994 թվականին որոշված է, որ ՄԱԿ-ը պետք է վերջնական դաբրոտա կնքի, այսպես ասած, գարանտ կանգնի այն լուծման տարբերակին, որ Մինսկի խմբի համանախագահության ներքո մշակվելու է, և այդ լուծման տարբերակը, այո, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասաց ցիտելով Սերժ Սարգսյանին, կառուցված էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի շուրջ։ Ես հասկանում եմ, որ կար եմ խոսում, ևս մեկ դիտարկում անեմ ու փորձեմ ավարտել պատրաստ լինելով պատասխանել ձեր հարցերին։ 2018 թվականից սկսած հայ պաշտոնյաների խոսույթում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը դուրս է մղվում, հետս հետ է։ Նայեք նախորդ տարիների ելույթները, Անվտանգության խորհրդի քարտուղար կոչվածի, արտաքին գործերի նախարար կոչվածի, Նիկոլ Փաշինյանի կոչվածի, դուք կտեսնեք, որ անգամ մինչև 44-օրյա պատերազմ, այն սկզբունքը, որը Հայաստանի համար, հայ ժողովրդի համար կարևորագույն էր ինքնորոշման իրավունքի, փոխարինվել էր արդար լուծման սկզբունքով և անվտանգության երաշխիքներով։ Այնպես չի, որ մենք հիմա Նիկոլին քննադատում ենք, կֆրտում ենք, որ ինքը չի խոսում ինքնորոշման իրավունքի մասին, առաջ խոսում էր, ոչ, նա առաջով չէր խոսում, ինքը ապացուցում են, որ սա դիտավորյալ քաղաքականություն է եղել, դիտավորյալ, որը սկսվել է 18 թվականի մայիսից սկսած։ Եվ եզրափակելով խոսքս ասեմ, որ ժողովրդավարություն գորալով, ժողովրդավարություն քարոզելով, ճիշտ ժողովրդավարություն, հա, 18-20 թվականներին նա հանձնեց Արցախը, Արցախը հանձնվել ժողովրդավարության երկերի ներքո, իսկ 20 թվականից հետո խաղաղության երկերի ներքո նա հանձնում է Հայաստանը, ամեն մի էտապ ուներ իր կռիշը, այսպես ասած, իր բրենդավորումը, Արցախը հանձնել է ժողովրդավարության բրենդի ներքո, Հայաստանը հանձնվում է կեղծ խաղաղության թեզի ներքո։